Սիրելի հայրենակիցներ, այս 8 տարիների ընթացքում Փաշինյանը ոչ մի իր տված խոստումը չկատարեց։ Հիմա էլ ինչ անում է, կամ թաքցնում է, կամ հերքում է։ Իր չստացված կառավարման օրոք տեսանք երեք պատերազմ, կորցրեցինք Արցախը։ Դուրս եկավ մեր հավատքի, մեր եկեղեցու դեմ։ Հիմա էլ ճանապարհ է բացում 300 000 ադրբեջանցիների համար։ Իրենք այս ամենը, այս փոքրիկ խմբակը այս ամենը անվանում են խաղաղություն։ Իրենց պատկերացմամբ թվացյալ խաղաղությունը։ Սիրելի հայրենակիցներ, հունիսի 18-ին և 19-ին Նախիջևանում կազմակերպվելու է փառատոն, որի անունը լինելու է «Վերադարձ Արևմտյան Ադրբեջան»։ Հասկանում եք ինչ է դա։ Իրենք արդեն նշում են իրենց վերադարձը Հայաստան։ Իսկ մենք թույլ ենք տալու դա։ Մենք համակերպվելու ենք 300 000 ադրբեջանցու հետ մեր երկրում։ Ես որպես ծնող, դուք որպես ծնող, մենք թույլ ենք տալու, որ մեր երեխաները մեծանան 300 000 ադրբեջանցու կողքին։ Սիրելի հայրենակիցներ, այս ընտրությունները կարող են լինել ճակատագրական թե մեր հայրենիքի, թե մեր երեխաների ապագայի համար։ Հունիսի 7-ին բոլորս պետք է գնանք և ընտրենք, ինչպիսի Հայաստանում ենք ուզում ապրել։ Մեր ինքնությունը, մեր արժանապատվությունը, մեր ուժը ժամանակն է վերականգնելու, և այն հնարավոր է միայն հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանի հետ։ Պետք է ընտրենք այնպիսի առաջնորդ, որի օրոք մեր երեխաները ապրելու են ապահով, խաղաղ հայրենիքում։